Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, էկոնոմիկայի նախարարության համար սա շատ պահանջված նախագիծ է, որովհետև դուք արդեն նշեցիք, որ գյուղատնտեսության զարգացման տեմպերը շատ առաջանցիկ են, ցավոք սրտի, և այս առումով մեր կրթությունը և որակական և ցավոք սրտի չէ, ցավոք սրտի մասնագետների պատրաստումը չի հասնում հետևից, թե չէ որ առաջանցիկ են այդ լավ։ Ցավոք սրտի կրթությունը և որակական և քանակական առումով չի հասցնում, ես կուզեի դուք որակական մասին նշեցիք, ես նաև քանակի մասին նշեմ, այսօր մի քանի տասնյակ անասնաբուժների կարիք մենք ունենք, ուղղակի հաստիքներ կան, ազատ, ընդ որում չհաշված մասնավոր սեկտորում, բայց մենք տարեկան մի քանի դիմորդ ենք, օրինակ ագրարային համալսարանում ունենում, այսինքն մենք այստեղ ունենք շատ լուրջ բաց, և եթե նայում ենք մեր մասնագետները, ընդ որում միայն անասնաբուժները չէ, ագրոններ, ապրանքագետներ, տեխնոլոգներ, տեսնում ենք, որ իրենք կամ ինչպես դուք նշեցիք, դրսից հավիրված են, կամ էլի ցավոք սրտի հիմնականում կենսատոշակային կամ կենսատոշակային տարիքի մոտ մասնագետներ են, և եթե այս խնդիրը մենք չկարողանանք արագ լուծել, մի ինչ-որ պահի ուղղակի գյուղատնտեսության զարգացումը մեր մոտ կանկառնի պարզապես մասնագետների, էական կդանդաղի պարզապես մասնագետների բացակայության պատճառով, և այսօր նաև մի հետաքրքիր տենդենց է նկատվում, տնտեսության այլ ճյուղերից գումարները գնում են դեպի գյուղատնտեսություն, այսինքն մարդիկ, որոնք որ օրինակ հաջողության են հասել ծառայությունների կամ առևտրի ոլորտում, ներդրումներ են անում գյուղատնտեսության մեջ, և սա նույնպես նշանակում է, իրենք ապավինում են նաև այլ մասնագետների, իրենք պիտի ապավինեն, որտեղ իրենք այդպիսի գիտելիքներ շատ հաճախ չունեն նման ոլորտում, և եթե շուկան տվյալ պարագայում աշխատաշուկան չբավարարի իրենց պահանջմունքները, ապա այդ բիզնեսների զարգացումը նույնպես խնդրի առաջ կանգնի, և այս առումով կարող եմ նշել, որ բազմաթիվ մասնագիտություններ, ագրոնոմներ, անասնաբուժներ, սննդամթերքի անվտանգության մասնագետներ, ապրանքագետներ, տեխնոլոգներ, սա այն մասնագիտություններն են, որոնք երևի թե չկա ընկերություն, որ մենք այցելենք այդ հարցը իրենք չբարձացնեն, և նշեմ, որ այստեղ աշխատավարձը հանրապետությունում արձանագրված միջին աշխատավարձից կրկնակի, եռակի, երբեմն նաև քառակի բարձր է։